կենսաթոշակային բարեփոխումների դեմ երրորդ համազգային հանրահավաքն է եղել Ֆրանսիայում։ 11,000 ոստիկան է փորձել զսպել անկարգությունները։ Դասադուլ, գործադուլ արած ֆրանսիացիները իսկական քաոս են սարքել, լցվելով երկրի տարբեր քաղաքների ավելի քան 200 փողոց։ Կորացել են, ջարդել, վառել։ Խելագարված ամբոխին հանգստացնելու համար ոստիկաններն արցունքաբեր գազ են կիրառել։ Մենք կանգնած ենք հսկայական ժողովրդական շարժման շեմին, սա աննախադեպ է վերջին 30 տարում։ Ինձ նյարդայնացնում է այն, որ կառավարության անդամներին թվում է, եթե իրենք ընտրվել են, կարող են անել ինչ ուզում են։ Ֆրանսիայի վարչապետը հունվարի 10-ին մի վիճահարույց նախագիծ է ներկայացրել, որով կառավարությունը նախատեսում է կենսաթոշակային տարիքը 62-ից բարձրացնել 64։ Ֆրանսիացիները չեն պատրաստվում 2 տարի ուշ գնալ թոշակի։ Ֆրանսիայում չեղարկված է երկաթուղային հաղորդակցությունը, փակ են ուսումնական հաստատությունները, արհմիությունները, պաշտոնական տվյալով հանրահավաքին մասնակցել է ավելի քան 757,000 մարդ։ Այսօր հազարավոր ֆերմերներ կատվածահար են արել Փարիզի երթևեկությունը։ Տրակտորներով փողոց են դուրս եկել, բողոքելով Եվրամիության որոշման դեմ, ըստ որի Ֆրանսիայում այլևս արգելվում է թունաքիմիկատների օգտագործումը, քանի որ դրանք վնասակար են մեղուների համար։ Ֆերմերները պնդում են, դրանք միջատասպան նյութեր են, առանց դրանց բերքն ամբողջությամբ կփչանա։ Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, Հայլույս։